են ամեն ինչ այսօր ֆուտբոլի դեմ է, բայց հուսանք թիմերը չեն ընկճվի այսպիսի եղանակային պայմաններից եւ իրենք մեզ ցույց կտան, թե ինչպես կարելի է ֆուտբոլ խաղալ։ Վտանգավոր է հարված զարպասին առաջին վտանգավոր պահը։ Վստահ է փոխանցում, արված եւս մեկ շանս, եւ այստեղ արդեն փրկվում է, ոչ, չի փրկվում արված, եւ գոլ։ Նոան բացում է հանդիպան Աշիվը։ Ահա հիմա նորից կդիտեն կրկնապատկերը։ Տեսեք, Սպատարոյի փոխանցումից հետո Մաքսիմ Մայրովիչը հաղթեց Ալեքսին։ Ինչ էին անում այստեղ պաշտպանները, որքան վատ հարվածեց առաջին արդյունավետ գործողության։ Եվս մեկ կրկնապատկեր ենք դիտում գոլի, չկար խաղից դուրս վիճակ այստեղ Սպատարոյի փոխանցումից հետո, որքան անարքի էլ արվածեց դարպասին Մաքսիմ Մայրովիչ, իսկ Անջելո Մենեզեսը չափազանց անզգույշ գործեց, հա, չկա, պահեստայինների նստարանին չկա։ Եվս մեկ կրկնապատկեր ունեն գոլի, դա իհարկե շատ լավ է, շատ գովելի է։ Պետք է փաստենք, որ Ալբերտ Խաչումյանի սխալից գոլը է խաղալ Լորիի հետ, այդ խաղը տեղի կունենա Ավանի ակադեմիայում։ Մեկնարկի Երևանի ժամանակով 19:40 Մայլսոն Լիմային, փոխանցում դեպի Դուգանային հրապարակ, բայց Վալերիո Վիմերկատին շատ վստահ է հեռացնում գնդակը Օտուբանջո։ Մալաքյան, Մայլսոն Լիմա, փոխանցում, արված եւ գոլ, 1-1։ Չստացվեց։ Նոան, տեսնում եք ինչպես զիջեց նախաձեռնությունը, արված շատ բարձր էր Սպատարոյի հարվածը։ Հտանգավոր է, նորից Սպատարու փոխանցում, չկա խաղից դուրս։ Եվս մեկ արված, եւ ինչ է անում այստեղ ինքը, արվածել, արվածեց մոտակա անկյունը, վտանգավոր է Օտուբանջո։ Ես անպայման զուգահեռներ կանցկացնեմ համաշխարհային ճանաչում ունեցող մեկ այլ դրվագի հետ, արված, եւ ինչի համար այսքան թույլ։ Պլիս գրողների եզրով գրեթե չի միանում, բայց դրանից շահում է Արարատ Արմենիայի պաշտպանություն։ Կովալենկո փոխանցում, Տուգանը փոխանցեց առաջ, որքան բազմազան է գրոհում Նոան, Մայրովիչ, Կագերմազով փոխանցում, Աբակումովն է փրկում, եւս մեկ հնարավորություն այ այստեղ Կովալենկո գրոհում է Արարատ Արմենիան, Օդուբանջո արված, եւ կոշ պայքար էր, շատ կոշ պայքար էր Օտուբանջո, Օտուբանջո շրջացում է, Օտուբանջան հարված դարպասին, շատ սխալ որոշում կայացրեց Օտուբանջան, կարելի էր ընդամենը Արարատ Արմենիայի գուֆրան ուժեղ Կոջոն գնդակն ուղարկում է առաջ, Օտուբանջո, գուֆրան վարպետորեն կատարեց այս փոխանցումը, եւ հիմա կարող է խփել երկրորդ գնդակն Արարատ Արմենիան, բրավո, բրավո։ Հետ միասին հիմա կնշեմ մեկնարկային կազմերը, կսկսեմ հենց Արարատ Արմենիայից, բայց այս գրոհից հետո Օտուբանջոն գրոհի է նետում Զաքարիա Սանագոյին, Սանագոն ներխուժում է Տուգանային հրապարակ փոխանցում եւ անկյունային։ Փոխանցում Տուգանային հրապարակ, շատ ուժեղ փոխանցում էր արված, ծած է կատարել դարպասին, երկուսը կատարել է Արարատ Արմենյան, վտանգավոր է, եւ ինչպես չստացվեց արվածը Մայլսոն Լիմայի, գրոհում է Նոան, փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, բայց շատ անաջող էր այս փոխանցումը, նկատեք, որ առաջին մնացին գնդակով Նոայի ֆուտբոլիստները, սրընթաց հակագրոհի հնարավորություն, փոխացում, եւ որսում է այստեղ գնդակը, չկա կանոնների խախտում Անտոնովի հետ պայքարում, փոխացում, արված, բարձր էր, բարձր էր, երկուսն էլ ընկան, եւ այլ տարբերակ երևի չկար մրցավարեմար, փոխանցում Տուգանային հրապարակ, արված, եւ Դմիտրի Գու
Հովհաննես Հարությունյանը եւ Օգանան վերադառնում են պահեստայինների նստարան, վտանգավոր է Մայրովիչ, Մայրովիչ հարված եւ կարողանում է Արմենյան Մայլսոն Լիմա շատ լավ թողեց գնդակն Ալեքսին, փոխանցում դեպի Կոբյալկոն Նապետյան, Նապետյան հարված շատ դեպի Կագերմազովը, պահում է գնդակը Կագերմազովը, հասնում է գնդակին Կագերմազով, Կագերմազով, Կագերմազով փոխանցում Մայրովիչ, ընկնում է Մայրովիչը, ինչ որ մեկը կարող է արվածել գնդակին, ոչ, ոչ, այս փոխանցումը լավ է։ Մայլսոն Լիմա, Նապետյան, Օտուբանջո արված։ Թողեց կրնկով գնդակը Ալեքսին։ Կոբյալկո, Կոբյալկո, Կոբյալկո փոխանցում, Օտուբանջո արված եւ փրկվում է։ Հանգիստ գրավել դարպասը, Կոբյալկո արված ուժի վրա, բացք թողնի Ալաշկերտին շրջանցելու հնարավորությունը, Կոբյալկո, Կոբյալկո արված, նրանք պարգևեց նույն, իսկ հիմա ժամանակը լրացել է, փոխանցում, Փափուկ փոխանցում, արված դարպասին,